Այս տարի մենք 8-րդ անգամ ենք շնորհում մրցանական։ This is the 8th year when we're giving the award. Մեր մրցանակակիրների մի մասը այստեղ է, եւ ես ուզում եմ նշել նրանց անունները եւ շնորհակալություն հայտնել, որ նրանք այսօր մասնակցում են։ Some of the award winners, past award winners are here with us today and would like to thank them for participating. Մեր առաջին մրցանակակիրը Արտակ Զեյնալյանն է, որը այսօր արտադրության նախարար է։ Our first award winner is Artak Zeynalyan, Minister of Justice. Երկրորդ Լալա Ասլիկյանը, իրավապաշտպան, կարծես չի եկել, բայց հուսով ճանաչում եմ նրան։ The second is Lala Aslikyan, she is a human rights defender and she's not here now. Երրորդը Զարուհի Հովանիսյան, իրավապաշտպան, լրագրող։ Զարուհի Հովանիսյան, a journalist and human rights defender. Հաջորդը Լարա Հարունյան, կանանց իրավունքների պաշտպան։ Next is Lara Aharonyan, women's rights defender. Հաջորդը Թեմինե Ենոքյան, բնապահպան ակտիվիստ լրագրող։ Թեմինե Ենոքյան, environmentalist, environmental rights protection and journalist. Դանիել Իվանեսյանը, իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ղեկավարը։ Դանիել Իվանեսյան, chairman of the Informed Citizens Association. Եվ Մարիանա Գրիգորյանը, Media Lab կազմակերպության ղեկավարը։ Մարիանա Գևորգյանը, head of Media Lab. Ճիշտ ասած, շարժմանը սկիզբներն էր ու մի տեսակ մեջս տակավին աթույսը չկար։ Ուղղակի փորձում էի հետևել օնլայն շատ բաներ, որ կատարվում էր քաղաքում, ու հանկարծ տեսա մի քանի հատված, որտեղ երիտասարդ ուսանող կանայք փակել էին փողոցը, եւ ուրիշ երիտասարդներ նույն ձևով մտնում էին Երևանի պետական համալսարան, ամեն ձևի ցենց համախմբված, եւ կոչ էին անում երիտասարդներին, որ միանան իրենց։ Մի տեսակ մեղավորը ստացի, ասեցի ես չեմ կարա տունը մնամ, երիտասարդները փողոցը իջել են, կանգնում են, հույսով լեցուն են, ուրեմն պիտի անպայման ես էլ միանամ։ Ու ինձ նման շատերը, մեծահասակներ, տատիկներ, պապիկներ, նեծեր, բոլորը հետևեցին այս երիտասարդների շարժման։ Երևի բոլորը հասկացակ ու մասին են խոսում, մասնավորապես ռիստարտ ուսանողական քաղաքացիական նախաձեռնության մասին է այս ամեն ինչը, որ սկսել է շատ առաջ, մի քանի ժամանակ առաջ հեղափոխությունից, ու այս մեզ ուսանողները բուհում ռիստարտ տալով սկսան կամաց-կամաց ամբողջ երկիրը ռիստարտ տալ, ու այս շարժումը ռիստարտի ավելի զարգացավ, միացավ հեղափոխությանը, եւ մենք այսօր շատ պարտական ենք այդ երիտասարդներին, եթե այսօր ունենում ենք այս իրականությունը, որը ապրում ենք ու տեսնում ենք, եւ շատ ավելի հուսալի։ Հույսով եմ ռիստարտ շարժումը անընդհատ ինքին ռիստարտ կտա, նաև կանտրատառնա շատ դարձեր, նաև խնդիրների մեջ, որ կան ուղում գրթական ոլորտում, ինչպես նաև կանանց ներգրավվածությունը ուսումնական ոլորտում, եւ նաև խտրական մոտեցումը ուսումնական դերերում, եւ չնայած որ շատ ակտիվ ուսանող կանայք էլ կան փողոցներում եւ ամենտեղ, նաև խոսապողը մեկ-մեկ կտրվել նաև կանանց, որպես իրենք էլ իրենց ցայնով բարձացնեն այդ խնդիրները այս հասարակության մեջ։ Ուրեմն մեծ ուրախությամբ եւ հպարտությամբ կհրավիրեմ ռիստարտ նախաձեռնության ուսանողական, որ մոտենան եւ ստանան Ամալիայի Ամալիա Գոստանյան անդամ մրցանակը։ Հեղինակավոր մրցանակը հանձնելով Ամուրսարի պահապաններին, մեր համերաշխությունն ենք հայտնում նրանց։ Նրանք ընտրեցին կյանք եւ ոչ թե հանք։ Եվ իրենց անզիջում պայքարով սոլիդարության մեծ ալիք բարձրացրեցին, ինչպես ներհայաստանյան, այնպես էլ միջազգային հանրույցներում։ Հանքարդյունաբերությունը վնասում է բոլորին, հատկապես այն վնասը կանանց առողջությանը և այն համայնքներում ապրող մարդկանց, որոնք ուզում են զբաղվել բնապահպանական խնդիրներով, զբաղվել իրենց այգիներով և մշակել իրենց հողերը։ Եվ յուրաքանչյուր քաղաքացի, որը դուրս է գալիս պայքարի հանուն մարդու իրավունքների, արժանի է օրագույն հարգանքի և ակնածանքի։ Այս մարդիկ ամիսներ շարունակ գտնվելով լուրջ ճնշումների, երբեմն նաև սպառնալիքների ներքո, շարունակել են բարձրաձայնել իրենց համայնքի համար և ամբողջ մեր երկրի էկոհամակարգի համար կարևորագույն մի խնդիր՝ Ամուրսարի հանքավայրի շահագործ։
Եվ մրցանակը հանձնելուց առաջ ուզում եմ մեջբերել մի հատված Ամալ Ագուստանյանի խոսքերից. Մարդիկ պետք է խոսեն Հայաստանում տիրող իրավիճակի մասին և դրա դեմ պայքարեն։ Ես ավելի կողմնակից եմ հիվանդին ճշմարտությունն ասել։ Մենք ինքներս մեզ պետք է խոստովանենք, որ երկրում լուրջ խնդիրներ ունենք, եթե դրանք ցանկանում ենք լուծել։ Միշտ կարելի է ասել, եկեք թաքցնենք ճշմարտություն, բայց միևնույն է, դա չի հանգեցնելու խնդրի լուծման։ Ամալ Ագուստանյան, հրավիրում եմ Ամուրսարի պահապաններին հանձնելու մրցանակ։ Վերջերս մենք իրականացրել ենք ստորագրահավաք և ստորագրահավաքի արդյունքում 3000 բնակիչներ ստորագրել են, որ իրենք դեմ են ջերմուկում մետաղական հանքահարցունաբերությանը։ Եվ սա ևս մեկ անգամ ապացուցում է այն փաստը, որ հանքահարցունահանող ընկերությունը շատ հաճախ մեզ վախեցնում են միջազգային դատարաններով, արբիտրաժային դատարաններով, և այդ 3000 ստորագրությունը վկայում է, որ որևէ երկիր, որևէ դատարան իրավունք չունի դատելու մեր պայքարը, որովհետև հանքի դեմ են բոլոր բնակիչները։ Ջերմուկը առողջարանային, հանքը ջրաբուժական քաղաք է, ինչպես նաև հայտնի տուրիստական քաղաք է։ Այդ երեք ուղղությունները գտնվում են հակադարձ համեմատականության մեջ հանքահարցունաբերության հետ։ Ամուրսարի ճակատագիրը որոշվել է դեռևս հունիսի 22-ին, և մենք որոշել ենք, որ Ամուրսարը, այսինքն մենք տեղացիներս որոշել ենք հաստատ, որ Ամուրսարը պետք է սարմնա, և որևէ ընկերություն, կլինի դա Լիդիան, կլինի դա անգլիական թե ռուսական ընկերության, չենք թողնելու, որպեսզի մեր սարը քանդը։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել միջոցառման կազմակերպիչներին։ Ճիշտ է, մենք բնակիչներ ենք, հա, Ամուրսարի դեմ պայքարում են բնակիչները, բայց երբ որ մենք մտանք այս պայքարի մեջ, մեզանից առաջ կային շատ պայքարողներ, պայքարող ՀԿ-ներ, բնապահպաններ, և մենք ուզում ենք ձեր թույլտվությամբ այս մրցանակը հանձնել իրենց, քանի որ մեզ համար մեր նվերը դա Ամուրսարի սարմնալն է, և այս մրցանակը ուզում ենք հանձնել իրենց։ Մարդու համար վերաբերմունքը շատ կարևոր բան է, հաճելի է, երբ որ արժանանում ես այս ուշադրությանը։ Շատ զգացված ենք, բայց երբ որ սկսվել է պայքարը, ասենք նպատակը ինչ է եղել, որ պայքարենք ինչ-որ մրցանակների արժանանալու համար, մենք մեր առաջ ունենք դրած խնդիր, մեր մրցանակը, մեր նպատակակետը, դա Ամուրսարի սարմնալն է, Ամուրսարի փրկությունն է, մեր ծննդավայրի հանքաջրաբուժական առողջարան քաղաք Ջերմուկի նույն այդ չքնաղ վիճակում պահպանելն է, դա մենք ուխտ ենք արել, այսպես ասեմ։ Ըստ այն մարդուկ են սարգությունն ու մրցանակը մենք այսօր ստանում ենք, իսկապես շատ պարտավորեցնող է, նաև հուզող, քանի որ մեզ պատիվ է մեզ համար սարալ մրցանակ, որը իր մեջ պարունակում է այն արժեքները և սկզբունքները, որոնց համար մենք պայքարում ենք։ Դա շատ լուրջ գնահատական է մեր աշխատանքի համար, որ մենք տանում ենք։ Այսպիսի մրցանակներին, ինչպես են վերաբերվում, կարծիքով լավ են վերաբերվում մրցանակներին, քանի որ ամեն դեպքում քաղ հասարակության պայքարը կլինի հեղափոխուց առաջ, կլինի հեղափոխուց հետո միշտ ոչ միանշանակ են կալվում մարդկանց կողմից, քաղ հասարակությունը միշտ բախվում է մանիպուլյացիաների, որոնք տալվում են թե ինչ-որ մասնավոր անձանց կողմից, թե նախկին իշխանությունների կողմից, այժմյան իշխանությունների մոնիտորինգ դեպքում ամբողջովին չեն կարող որպեսզի կարծիք հայտնեն, բայց մարդիկ, ովքեր գտնվում են այդ պրոցես մեջ, իսկապես մեկ-մեկ կարիք են ունենում երրորդ կողմից ինչ-որ լավ խոսքեր լսել, քանի որ մանիպուլյացիան հաճախ այնքան ուժեղ է լինում, որ փորձում են խախտել քո ներքին հոգեկերտված նույնիսկ արժեհամակարգը։ միջոցառումներն ըմպատիկ մրցանակներն շատ կարևոր շեշտադրում են անում քո գործունեության համար, և հետո դու շարունակում ես։